Ամենավատ մայրը, հա, ամենավատ ծնողը երեխայի համար ամենալավն է։ Չեմ կարծում, որ լինի երեխա, որ ասի՝ իմ մայրը ամենավատն է, չեմ պատկերացնում ես դա։ Այո, տարբերություն շատ ծնողների երեխաներն ավելի մաքուր են, ավելի անկեղծ սիրով են սիրում։ Միևնույն է, երեխան միշտ ներում է ծնողին։ Այո։ Ինչ հետաքրքիր է, երբ որ դուք շփվել եք, հա, շատ երեխաների հետ եք շփվել, որպեսզի կարողանաք ընտրություն կատարել։ Ինչ զգացողություններ ունեիք այդ պահին։ Անբացատրելի։ Գիտեք, ոչ թե կարեկցանք, ոչ թե խղճահարություն, չէ, չպետք է յուրաքանչյուրին խղճահարությունով մոտիվացնել, լավ, պետք է կարողանաս երեխայի մեջ գտնել ամենալավը, ոչ թե միայն լավով առաջնորդվես, ոչ, եւ լավը, եւ վատը պետք է հավասար այդ նժարի վրա դնենք, հա, ու երեխային կարողանալ ճիշտ ուղու վրա կենտրոնացնել։